ես համարի ամբողջ Ուկրաինայի նկարագրել, ուրեմն ամբողջ Ուկրաինայի տարածքները, որտեղ հիմա կատարում են բախումներ, շատ ծանրացել է։ Խարկով քաղաքից չեն կարում փախստականներին հանենք, Մարիուպոլ քաղաքից, Վալնավախ քաղաքից չեն կարում փախստականներին հանենք ոչ մի ձև։ Բերդյանսկը կան մի երկու մեքենա, որ դուրս են եկել, ընդհանուր չեն կարում հանենք։ Խերսոնից ընդհանրապես չեն կարում ոչ մեկին հանենք։ Մեր համայնքի պետերը բոլոր այդ քաղաքներում տեղերում են, չեն կարում դուրս գան։ Իրանց հնարավորությունները օգտագործում են գոնե տեղի հայերին, եթե ինչ-որ մի բանով կարում են օգտակարներ ներսում, բայց չեն կարում ոչ մեկին օգնեն, որ դուրս գան, որովհետև սա շրջապակված է։ Կիևում էլ է շատ ծանր, կա մի ճանապարհ, որտեղով դուրս են գալիս ժողովուրդը, դա հենց ասած Կիև-Օդեսա Մարիուղին է։ Քաղաքից դուրս են գալի եւ արդեն քարտեզով նայում են որտեղ է մի քիչ ազատ, ով գնում է դեպի Օդեսա, չգիտեմ խի, բայց որտեղ Օդեսան ինձ թվում է մի երկու օր եւ բախումները կսկսեն, հետ այն կարծիքն է։ Բայց շատերը այդ ուղությունով հետո երթևեկում են արևմուտք, դեպի Չեռնովցի, դեպի Տերնոպոլ, դեպի Լվով, դեպի Ուժգորոդ քաղաքներ, քանի որ մենք միջև այդ հայտարարել էինք դեսպանատունը, եկեղեցին, Ուկրաինայի արևմտյունը, որ ով կարա հասնի եւ հատի սահմանը դեպի Լեհաստան, Ռումինիա, Հունգարիա եւ Սլովակիա, այնտեղ կարան այդ երկրներ Հայաստանի արևմտյան քաղաքացիները կարան առանց Եվրովիզայի անցնեն, որ հետո հասնեն Հայաստան, ապահով հասնեն Հայաստան։ Իրականում Կիևում ծանր է, վարելիք չունենք, խնդիր է գնալով սնունդի հարցնելը, լրջանալու, տրանսպորտը համարյա չի աշխատում քաղաքում, մարդիկ ծայրամասերից չեն կարում հասնել երկաթուղու կայարան, որովհետև միակ ձևը Կիևից դուրս գալը, եթե չունես ավտոմեքենա, դա պետության կազմակերպված երկաթուղիով էվակուացիան է դեպի արևմուտք, ու մետրոն չի աշխատում, տրանսպորտ չկա, տաքսի չի աշխատում։ Մեր ուժերը արդեն սպառվում են, մեր հնարավորությունները սպառվում են, ունենք իհարկե վոլոնտյորներ, կապնվում ենք ուկրաինացի ազգության վոլոնտյորների հետ, խնդրում ենք, որ եթե կան ընտանիքներ, որոնք լավ վիճակում չեն, փորձում են օգտակար լինել, բայց գնալով վիճակը սրվում է, Հայաստանի որևէ ոչ մի օգնություն չի հասնի մեր համայնքներին։ Այսինքն գիտեք ոնց, չէ, իհարկե Հայաստանը կարա օգնի, եթե դա հնարավոր լինի ուրիշ երկրների միջոցով, բայց ինձ թվում է, որ կան համայնքներ, որ մենք այդ օգնությունը տեղ չենք հասցնի։ Քերսոն քաղաքը կամ Խարկով քաղաքը շրջապակված է, անգամ եթե Հայաստանը չերես Լեհաստան ուզենա ինչ-որ մի օգնություն հատկացնի, մենք չեն կարա դա քաղաք ներմուծենք։ Հայաստանը ամեն ինչ անում է, ես դեզ էդ էլ ասեմ, ես ինչքան գիտեմ, այսօրվա օրով, այսօրվա տվյալներով Հայաստանը աշխատում է Հայաստանի քաղաքացիների, Հայաստանի արաբական քաղաքացիների որպես փախստականների հետ, Մոլդովայում աշխատում եւ իմ թվարկած երկրներում աշխատում, այսինքն հայերը, Հայաստանի արաբական քաղաքացիները հարտելով Ուկրաինա եւ եվրոպական այդ երկրների սահմանը, նրանք վիզա են տեղում ստանում, էլ պետք չի մոծումներ, պետք չի դեսպանատներ, խնդիր չկա, մտնում են Եվրոմիության գոտի եւ այնտեղից արդեն փորձում են ապահով հասնել Հայաստան։ Դա անում է Հայաստանի Հանրապետությունը, մենք ցուցակներ ենք տալի, ումը ոնց կարելի է օգտակար լինել, այդ գործնությունը արվում է, ուրիշ որևէ ուրիշ օգնության մասին չգիտեմ ինչ ասեմ։